Ապրիլի 26-ին իրականացվել է ջրային պարեկային ծառայության դիմորդների ընդունելության լողավազանային ստուգման փուլը։ Ստուգմանը մասնակցում էին ծառայության անցնելու համար նախապես հայտագրված պարեկային ծառայողները, որոնց թվում նաև կանայք էին, ովքեր նույնպես ցանկություն ունեին ծառայության անցնել ստեղծվելիք ջրային պարեկային ծառայությունում։ Ստուգման համար նախատեսված չափորոշիչները մշակվել են հիմք ընդունելով միջազգային փորձն ու ոլորտի փորձագետների, լողի ոլորտում բազում տարիների փորձառություն ունեցող մասնագետների կարծիքները։ Դիմորդների ընդունելությունն իրականացվել էր ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի հրամանով ստեղծված հանձնաժողովի անդամների կողմից, որի կազմում ներգրաված էին ինչպես պետական, այնպես էլ միջազգային կառույցների ներկայացուցիչներ։ Ստուգման ամբողջ գործընթացին հետևում էին նաև դիտորդներ տարբեր կառույցներից։ Հանձնաժողովը ստուգում էր մարզական որևէ լողավոճում, 50 մետր լողատարածությունը հաղթարելու մակարդակը և մարմինը ջրի մեջ, գլուխը ջրից դուրս ստատիկ վիճակում ուղահայաց պահելու կարողությունը։ Ստուգման փուլի ավարտին հանձնաժողովը ամփոփեց արդյունքները, ըստ որի ստուգման փուլը հաղթարեց 58 դիմորդ։ Համապատասխան միավորներ վաստակած պարեկ դիմորդները վերապատրաստում են անցնելու ինչպես տեսական, այնպես էլ գործնական փուլում, այդ թվում պրակտիկային անցնելու Սևանալճի տարածքում։ Վերապատրաստման դասընթացը հաջողությամբ ավարտողները ծառայության կանցնեն ջրային ստորաբաժանումում։ Ջրային պարեկային ծառայությունը գործելու է Գեղարքունիքի մարզում, Սևանալճի և Ափամերձ տարածքներում։ Համագործակցելու է մարզի այն գերատեսչությունների հետ, որոնք անմիջականորեն առնչվում են ծառայությանը։ Ջրային պարեկային ծառայությունը իրավապահ համակարգ բերելու է նոր ոչ և ձեռագիր հանցագործությունների նախականխման, կանխման և խափանման, ինչպես նաև զբոսաշրջիկների և հովեքների պաշտշաճ ու անվտանգ հանգիստը կազմակերպելու գործում։ Ջրային պարեկային ծառայության պաշտոնական մեկնարկը կտրվի Աշնանը։